Յուրի Գորբաչովը արմատներով Ռուսաստանից է, Օդեսայի եւ հայ գեղանկարչական դպրոցի ներկայացուցիչ է իր ազգային պատկանելության վերաբերյալ հարցին, այսպես պատասխանեց նկարիչ Գորբաչովը. Նա ծնվել է Պետերբուրգի մերձակայքում 20 տարուց ավելի ապրել Օդեսայում, 1991-ից ապրում եւ աշխատում է Նյու Յորքում։ Այսօր նրա ստեղծագործությունները գտնվում են մոտ 20 հեղինակավոր հավաքածուներում, ցուցադրվում Լուվրում, Էրմիտաժում, Կրեմլում եւ Սպիտակ տանը։ Նախկին ԽՍՀՄ-ում նրան գիտեին որպես խեցեգործ։ Միացյալ Նահանգներում Յուրի Գորբաչովը որոշեց միայն նկարել, սակայն այնպես, ինչպես մինչ այդ ոչ ոք չէր նկարել։ Նա ստեղծեց գեղանկարչական իր տեխնիկան՝ կտավի վրա օգտագործելով մետաղներ, ոսկի, բրոնզ, պղինձ, հատուկ լաքեր եւ էմալներ, ներկապնակից գրեթե ամբողջությամբ հանելով սև գույնը։ Խեցեգործական փորձը գիտակցաբար տարածեցի գեղանկարչության վրա։ Աշխարհում չկա մեկ այլ նկարիչ, որ համատեղի այդ տեխնիկան գեղանկարչության հետ։ Ինձ համար ամենամեծ գնահատականն է, երբ ասում են, որ աշխատանքներս ճանաչվող են։ Ուզում եմ, որ դրանք միավորեն մարդկանց։ Մի մասն ընկալում է, շատերը ոչ, բայց անտարբեր չի մնում ոչ ոք։ Նրան հրավիրում են ամերիկյան նախագահների երկնակալության արարողություններին, բարձրաշխարհիկ հավաքույտներին։ Գորբաչովի առաջին հաջողությունը ամրագրեց ամերիկյան պարբերականներից մեկը՝ նորահայտ տաղանդի մասին հրապարակելով մեծ հոդված. Բրուքլինում նավթ են գտել վերնագրով։ Մի քանի տարում նկարիչը նվաճեց նահանգները, դառնալով մոդայիկ, հաջողակ ու փառաբանված արվեստագետ։ Գորբաչովի կենսուրախ նկարները կարծես վերադարձնում են մանկություն։ «Մենք բոլորս ծնունդով մանկությունից ենք», կարծես ասում են կտավների հերոսները։ Հրաշք թռչուններ, ձիեր, ձկներ, կատուներ, գիշատիչ կենթանիներ, բոլորը ծնված իսկական հեքիաթից, որտեղ նրանք խոսում են, հարցեր տալիս։ Հրաշքա, աստուծված հեքիաթային մի ասես հետաքրքիր ինչ որ բուրը վերևքով ապրած իր ազգային ոչով կատարված աշխատանքներ են, որը մեզ համար համ նորություն է, համ էլ ուրախություն է։ Յուրի Գորբաչովը օգտագործում է եւ արտացոլում աշխարհի շատ ժողովուրդների ավանդույթներ։ Աֆրիկական, հնդկական, արևելյան գունեղ ոճերում աշխատող նկարչի լեզուն խորհրդանիշներն են։ Ուսումնառության 5 տարիներին նա գեղանկարչական կոմպոզիցիայի եւ հնարքների հիմքերը յուրացրել Վալերի Գեղամյանի մոտ, ով Օդեսայում գեղարվեստագրաֆիկական ֆակուլտետի հիմնադիրներ եւ դեկանը, աշակերտել էր Մարտիրոս Սարյանին։ Գորբաչովի ստեղծագործությունը հաճախ համեմատում են Մինասի եւ Սարյանի արվեստի հետ։ Երբ որ ես իմացա, որ նա համարում է իրեն Սարյանի աշակերտը, ես չզարմացա, որովհետև առաջի հայացքից, երբ որ ես ծանոթացա նրա աշխատանքներին, ես զգացի, որ նրա աշխատանքները պայծառ են, լուսավոր են, փայլուն են, ուրեմն ես զգացի, որ արևի ինչ-որ մի որակ նա իր նկարների մեջ կրում է։ Հիմնական թեմաները առասպելաբանություն, էվոլյուցիա, հեքիաթային բնություն եւ սրբապատկերներ։ Գորբաչովի նկարները ներկայացնում են դրական լավատեսական վառ արվեստ։ Նրա գործերը, որոնցով Յուրի Գորբաչովը նվաճել է աշխարհը, պարզ են, մանկականորեն անկեղծ եւ անմիջական։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։